Փաշինյան, օգոստոսի 17-ին սկսած դուք հայտարարում եք, որ մարտի 1-ի գործան ողջության բացահայտված է։ Ազգային ժողովում ձեր երկրից մեկում դուք նշել եք, որ մարտի 1-ի գլխավոր պատասխանատուն, թիմ 1 պատասխանատուն Սերժ Սարգսյանն է, քանի որ Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանի համար էր ապրում հերոս։ Այդ ինչպես է ստացվում, որ մարտի 1-ը բացահայտված է, բայց թիմ 1 պատասխանատուն անգամ չի էլ հարցակնվել և իմ մոտեցումը ոչ մի արդյունք չի փոխում։ Եվ մարտի 1-ի գործի շրջանակներում այնպիսի բացահայտումներ են արվել, որ նույնիսկ զարմանում եմ, այդ թեմաներով ինչի բան չի լինում, ասենք, այսպես ասած, փոթորիկ չի լինում, ասենք, տրանսպորտի նախարարը ասեց փետրվարի 31, 5 շաբաթ քննարկում է թեմա, փետրվարի 31, իսկ որ երկրում իրավապահ մարմինը ապացույցները կեղծել ամենաբարձր մակարդակով, այդ դե հա դե նորմալ է, ոնց պետք է լինի ուրիշը։ Ոչ մի բան չի փոխվել, քննությունը ընթացքի մեջ է։ Իսկ ասենք հիմա ինչ բոլորը ակնկալում են, որ բոլորը, ես հիշում եմ, որ ես 2 օր բան էի, վարչապետ էի, մի խումբ մարդիկ եկել էին ցույց էին անում կառավարության դեմ, ասում են, բա մենք սրա համար ենք հեղափոխություն արել։ Մեր կյանքում ոչ մի բան չի փոխվել։ Մեր բնակարանի հարցը, որ մենք 40 տարի բնակարանի հարցը մեր չի լուծվել և 40 ժամում մեր չլուծվել, այ չի փոխվի, հնարավոր չէ ձեր կերպով եկել անենց դեմը։ Ասենք բոլորը հիմա այն բան են անում, Սերժ Սարգսյանի ինչի չեն բռնել, այդ ինչ հարցադրումն է։ Հիմա որ ասեմ մյուս շաբաթ կբռնենք, ասեք հա բանը, քննության նկատմամբ ճնշումները սկսվեց, չի փոխվեց երկրում, ոչ մի բան։ Չէ, չբռնեցին, հա պայմանավորված է, չի փոխվեց երկրում, փոխը, չէ, ձեզ չեմ ասում, հա, ձեր հարցի առիթ օգտագործելով ավելի լայն տեսարանի հետ եմ խոսում։ Ի վերջո ասուլիսի իմաստը նաև դա է, չէ, որ հարցը հիմա հրապարակային է։ Եվ հա, և շեշտադրումներ են արվում, ասում են, հա, այս հեղափոխությունը կազմակերպել են Սերժ Սարգսյանը և Միքայել Մինասյանը։ Գիտեք, այսպիսի բանասող մարդը պրիմիտիվ հարգանք չունի սեփական երկրի և ժողովրդի նկատմամբ։ Այսինքն միլիոնավոր մարդիկ մարիոնետներ էին, հա, այսինքն նրանք չեն հասկանում, չեն հասկացել իրենք ինչ են անում և ինչի համար են անում։ Ավելի անհարգալից վերաբերվում սեփական ժողովրդի նկատմամբ, ուղղակի հնարավոր չի պատկերացնել։ Այդ մարդիկ նշանակում է իրականությամբ ոչ մի կապ չունեն, կամ նրանք շատ տխուր են, որ հեղափոխությունը տեղի ունեցել, և այդ հեղափոխության արդյունքում դիակներ չեն հազարավոր փողոցներում փռված եղել, կամ էլ իրենք պրիմիտիվ հարգանք սեփական ժողովրդի նկատմամբ չունեն, կամ էլ իրենք սուբյեկտությունը պատկերացնում են միայն մարիոնետի և մարիոնետավարի հարաբերություն, իրենք ուրիշ ոչ մի հարաբերություն չեն ընկալում։ Հետևաբար հարց է ծագում, իրաց թելերով է քաշում, իմ վերաբերմունքը չի փոխվել, բայց ես, ուզում եք հավատացեք, ուզում եք մի հավատացեք, ես ոչ մեկի, ոչ մի անգամ չի եղել դեպ, երբ որ խնդիր դնեմ, ասեմ ինչ-որ մեկին բռնեք և ինչ-որ մեկին մի բռնեք, չի եղել այդպիսի դեպք և չի լինել, և քննությունը հանգեցնելով, ես քաղաքական բանում մակարդակում շատ բաներ եմ հայտարարել, հիմա պատկերացնում եք, ես վերցնեմ 91 թվից հոդվածները բացելով կամ, հա, սրա մասին մի բան եմ գրել, բռնել, սրա մասին էլ եմ բան գրել, իրան էլ բռնել, ես մեկը գրել եմ, որ այսպես ա խլել, էլ մեկը, հա, պատկերացնեք, մենք ուր կհասնենք։ Իսկ Սերժ Սարգսյանի նկատմամբ իմ վերաբերմունքը չի փոխվել, իմ քաղաքական գնահատականները շարունակում են մնալ նույնը։ Մարտի 1-ի վերաբերյալ, այո, ասել եմ, հենց ձեր մեջբերումը ցույց է տալիս, որ քննությունը ընդհանրապես ճիշտ ուղղություն է։